ինչպես եք շրջանցում ժամանակությամբ։ Սխալ ձևակերպում է, շրջանցել չկա։ Խորհրդարանը ընդամենը պատրաստվում է օգտվել 202 հոդվածի 3-րդ մասով իրեն տրված լիազորությունից, այդ լիազորությունը Սամասյան 2-րդ հոդվածի ուժով։ Բայց առաջ հոդվածում ասում են, որ այն նախագծերից չէ, որ միայն արակվում է պետք։ Հեսեք, հարգելիներես, 202 հոդվածի 3-րդ կետը վերաբերվում է այն դեպքերին, երբ որ խորհրդարանի տիրույթում գտնվող հոդվածները, այսինքն Սամարազյան դրույթները, որոնք որ խորհրդարանը 2-3-ով կարող է փոփոխել, այդ հոդվածները չեն ընդունվում։ Այսինքն չեն ընդունվում, այնտեղ այսպես ենք Սամարադրությունը, ես կրկնում եմ այն, ինչ որ ունենք այսօր իրավակարգավորումը, այսինքն Սամարադրությունը նախատեսում է, որ չընդունվելու դեպքում խորհրդարանը կարող է 3/5-ով որոշել ներկայացնել հանրաքվեի։ Խորհրդարանը ազգային ժողովի կանոնակարգ թողեք պատասխանեմ, հարգելիներս, խորհրդարանի պարտավորությունը սահմանադրական դատարան դիմելու, այսինքն ընթացակարգը, այդպես ասեմ, ընթացակարգը նշված է ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 86-րդ հոդվածում, որը վերաբերվում է 2-րդ ընթերցումից առաջ, առաջին ընթերցմամբ չընդունվելու մասին ազգային ժողովի կանոնակարգ օրենքը որևէ հիշատակում չի անում, եւ այս դեպքում գործում է ուղակի ես ասում եմ, այս դեպքում 160-ի դամարը, դուք շատ ճիշտ եք, կանոնակարգ օրենքը սահմանությունից բարձր չի, ես դամարը ասում, գործում է սահմանության 202 հոդվածի 3-րդ կետը, որը ես ճիշտ եմ ասում, որ օրենքը դրական խութը օգտագործելով գործում է, ես ասում եմ, ես կրկնում եմ, որ առաջին ընթերցման չընդունվելը ազգային ժողովի կանոնակարգով կարգավորված չի, այդ թվում կարգավորված չի այն, թե առաջին ընթերցումից առաջ արդյոք պիտի խորհրդարանը դիմի սահմանադրական դատարան, բայց միանշանակ է ամրագրված, որ 202 հոդվածի 3-րդ կետի ուժով, եթե չի ընդունվում սահմանադրական փոփոխությունը, խորհրդարանը կարող է որոշում կայացնել դիմել հանրաքվեին, այսինքն ներկայացնել։ Ժողովրդան, ես պիտի խնդրեմ այս քանով համառակում, մնացած հարցերը խնդրում եմ մյուս ընթերցման, էլի 160-րդ հոդվածի ձեր բացած։ 160-րդ հոդվածը չի ասում, առաջին ընթերցում, 2-րդ ընթերցում, 160-րդ հոդվածը լիազորություն է տալիս։ Խնդրում եմ, Ժողովրդան, խնդրում եմ, որպեսզի դուք համառակումը ընթերցելուց ճիշտ ընթերցեք, 168 հոդվածը նախատեսում է սահմանադրական դատարանի լիազորությունները։ Եվ հիմա լիազորությունը, այսինքն լիազորություն ունենալը ինքնին չի ենթադրում պարտադիրություն։ Ո՞նց։ Դա պիտի սահմանության տվյալ իրավակարգավորումը նախատեսող դրույթով լինի։ Տվյալ դեպքում պարտադիրությունը որպես այդպիսին, որ իրավաբանները մատնանշում են, հղում են անում 169 հոդվածի 2-րդ կետին, որտեղ ասում է դիմում է, այսինքն չի ասում կարող է։ Հիմա ես ասում եմ, որ մենք ունենք մի իրավիճակ, որտեղ ԱԺ կանոնակարգը կարգավորում է 2-րդ ընթերցման փուլը, չի կարգավորում առաջին ընթերցումը, եւ մենք ունենք 202 հոդվածի 3-րդ կետ, որը ազգային ժողովին տալիս է լիազորություն, այսինքն ազգային ժողովի լիազորությունը չի կարող ստորադասվել, խնդրի կարգավորված չլինել, այսինքն այն հանգամանքը, որ խնդիրը այս դեպքում բաց է թողնված, չի կարող հիմք հանդիսանալ ազգային ժողովի լիազորությունը, այսպես սահմանափակելու համար, որտեղ դա տրված է սահմանադրությամբ։ Սահմանադրական դատանի լիազորություն, Հակոբյան, դուք կարող եք յուրացնել, օրինակ սահմանադրական դատանի լիազորությունը։ Ձեզ առաջարկում եմ, քանի որ ձեր մեղա ձեր հարցը արդեն ինքնին մեղադրանք է, ես ձեզ առաջարկել չէ, ես ասում եմ, քանի որ ձեր հարցի մեջ մեղադրանք կա, դու կարող ես միանգամից քաղաքական դիրքերից հանդես գալ, հայտ ներկայացնել որպես քաղաքական գործիչ։ Մի վարկյան, դա մեծ քաղաքական process-ն է, քաղաքական process-ը, չի լրագրողի հարցում, արդեն կա ինքնին գնահատական։ Դուք ասում եք, որ չի կարողում եզրակացություն տալ։ Ես իմ ելույթում հստակ ներկայացրեցի այն ընթացակարգը, որով մենք առաջնորդվել ենք։ Հստակ, հարգելիներս, իմ քայլը խմբակցությունը առաջին ընթերցմամբ չի ընդունելու այս փոփոխությունները, եւ
օգտվելով Սահմանության 202 հոդվածի 3-րդ կետով իրեն տրված լիազորություններից եւ Սահմանության 2-րդ հոդվա անփոփոխելի հոդվածի ուժով հարցը ներկայացնելու հարցը։ Պարոն Հովակիմյան նախորդ իշխանությանը ասում են Ժորժ ջան, երեք ջան, ես Պարոն Հովակիմյան 160 հոդված իմպերատիվ ինչ նկատի ունեք։ Սահմանության բոլոր, ուրեմն Սահմանության բոլոր հոդվածները իմպերատիվ են, բայց այն իմաստով որ դուք եք ընկալում, այստեղ է խնդիրը, որ լիազ Չէ, այստեղ նախապատության խնդիր չէ, այստեղ իմպերատիվ բառը տալու եմ մի բան ասում 220 միս բան մյու մի իմպերատիվ հոդվածը նշանակում է իմպերատիվ հոդված, որ պարտադիր ենթակայի կատարման Սահմանության բոլոր հոդվածները ենթակայի կատարման։ Բայց ինչի՞ չէ կատարում։ Ես ասում եմ Սահմանության բոլոր հոդվածները, դուք Սահմանության 168 հոդվածում տեսել եք կատարման այո, ձեզ այնտեղ լիազորություն ես ձեզ այսինքն ուղարկել հայերենը շատ հարուստ լեզու հարգելի վայ ես ձեզ ասեմ որ Սահմանադրության 168 հոդվածը նախատեսում է Սահմանադրական դատարանի լիազորությունները ինքնին լիազորությունների սահմանված լինելը չի կարող մեկնաբանվել դրա կիրառողների նկատմամբ որպես պարտադիր բնույթ դա կարող եք լսել ես ձեզ բացատրում եմ դուք իմի նորից այսինքն հասկանալի է որ դուք ուրիշ պատասխան գիտե ուզում եք լսել բայց մեր արածը տեսեք հակառակ չի գնում ընդդեմ ընդհանրապես ավելի իրավական մեթոդ քան հանրակրվեն է աշխարհը չի հնարել այսինքն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ իշխանությունն է հասկանում եք ժողովրդն է այդ իշխանությունը ժողովրդն է Սահմանադրությունը ու հանրակրվեից ավելի ժողովրդավարական եւ իրավական մեթոդ աշխարհը դերևս չի հնարել եթե նա նշանակում է ժողովրդի իր կամքը արտահայտեց այդ դեպքում ինչու գոյություն ունի Սահմանադրությունը եթե հանրակրվեով օրինակ եւ եթե երկրորդ հարցը այստեղ հանրակրվեով որոշեք պարոն Հովակիմյան ցանկացած օրենք ընդունեք հանրակրվեով գոյություն այսինքն պատրաստ թաթեք Սահմանադրությունը արժեկանակարգ օրենք տեսեք ես կարող եմ պատասխանել դու կարող ես աղճատել իմ պատասխանը եւ ոնց ուզեք ներկայացնել եթե դա ձեր խնդիրը ես այդտեղ խնդիր չունեմ դա ձեր գործն է հասկանում եք բայց ես չեմ ասել բան դուք ինձ վերագրում եք բան դուք ինձ հիմի բանավեճեք ասած այն է պարոն Հովակիմյան որ միչեվ հարկավ է ինստիտուտի աշխատելը պարոն Վահե Մակարյան եթե դուք դա Սահմանադրություն ասած այն է որ գույցունի Սահմանադրություն այժը կանոնակարգ օրենք այլ օրենքներ այդ օրենքներով շարժվեք հետո անցեք հանրակրվեին դուք այդ օրենքը շարժանցում եք ինչու է պարոն Վահե Մակարյան երբ որ դուք կլինեք ազգային ժողովի պատգամավոր եւ կունենաք առաջնային մանդատ եւ որ կստեղծի որևէ խնդիր, որի լուծումը դուք պիտի որոշեք այդ ժամանակը որոշեք հիմա ասած չէ դուք ինձ հետ որպես լրագրող չեք խոսում դուք ինձ հետ որպես ընդդիմախոս եք խոսում դա ասեմ հիմի սպասեք ձեր արդի պատասխանին Սահմանադրությունը ունի երկրորդ հոդված որով ժողովրդին տրված է իշխանության ուղակի կիրառման երկու գործիք ընտրություն եւ հանրակրվե այսինքն դուք հիմի հասկանում եք այսինքն միշտ պիտի ընդհակառակ իշխանությունների պահանջեն ուղղակի ժողովրդավարության դիմել այսինքն դիմել ժողովրդին եթե կարևոր խնդիրը շատ կարևոր հանրային մեծ հնչեղություն ունի միշտ կարևորությունը ժողովրդի կարծիքը հարցնելն է դուք հիմի հակառակն եք ասում այսինքն ինչու է դուք ժողովրդի իշխանությունը իրացնում ինչու ասենք դուք ասենք զեզանով կարծիքը հարցնել ուրեմն այդ հարցի պատասխանը հարակվեի ժամանակ ժողովրդը կտա հանակվեի օրինականությունը խնդրում եմ ինձ գոնե 5 րոպե ես հրաժարություն եմ հանգստանալու շատ հարակվեն տեսեք հարակվեն երբեք ասում եմ հարակվեն երբեք եթե ասում եմ ազատ արդարթապանցիկ որը մեկ համանդրական ուղարկել հարգելիներես Սահմանադրության 2-րդ հոդվածի ուժով հանրակրվեն ամենալեգիտիմ միջոցառումն է, որը կարող է տեղ ունենալ պետությունում։ Կազմակերպման ընթացակը ազատ արդար թափանցիկ, համոզված եղեք, ազատ արդար թափանցիկ հանրակրվե Հայաստանի Հանրապետությունում մենք ի վիճակ ենք կազմակերպել։